Երեքվա հանդիպման ընթացքում Ալիևը նախ խոսեց, որ միջանց կտա միջազգային դերմինը, որ օկտագորվում է տարածքային բաժնից Չունի Հայաստանից, բայց երբ խոսք գնաց Լաչինի միջանցից, ինքը նորից նշեց, որ միջանց միջանցը ինքն է նախաձեռնել, որը լեգիտիմ է համարվում եւ որը աջակցվում է եւ Ռուսաստանի կոմիտե եւ Մյուս խաղացողների կոմիտե, որին Փաշինյանը իհարկե արձագանքեց, բայց իմի մոտ հարց առաջացավ՝ ի վերջո երկրորդ տեքստից հետո ձեր համար բարձր է, որ Ալիևը միջանց կասելով նկատի ուն տորիալ ինչ որ միջածք թե ամեն դեպքում նա դա շահարկելուի ապակայում եւս եւ ինչու բանակցուներ ընդհանրապես 20 օր պտեվեցին որովհետեւ այդ բաց վիճը բանակավճ ավելի երկար տևեց քան այդ բանակցուների երակոմ արդյոք կարող ենք ասել որ ըստեյության այդ երակոմ հանդիպումը տապալվել է չի չենք կարող ասել որ տապալվել է երակող համդիպման մանրամասների վերաբերյալ կլինի համապատասխան հայտարությունը վստահաբար եւ դրան կլինի առանձին անդրադարձ երրակող հանդիպումից առաջ այլ երկող նաև հանդիպումներ են տեղնացել, այլ ֆորմատով աշխատանքներ են տեղի ունեցել, դրա համար հնարավոր համարում եմ, որ վերջ վերջնական հանդիպումը կարճ տևի, բայց հիմա վերլուծությունների, կարծոմ կարիք է սպային, այս մասով չկա, սփասենք, հա, վերջնական տեղեկատվությունը ինչ վերաբերում է Ալիևի օգտագործած տերմինալոգիային, ապա էլի վերադառնելով հրաապարական մասին, որը բոլորս տեսել ենք, ապա այդտեղ Ադրբեջանի նախագահ իր խոսքով ասաց, որ այո գիրառում եմ միջանցկ բարը որը միջազգային терմին եւ այլն եւ այդպես ասանակ բայց վարչապետը հողում արեց նոեմբերին 9-ի ուրեմն հայտարարության վրա որտեղ միջանցկ բար օկտագորվում միջանց է միջանցքը վերաբերելի է, է միայն լաչինի միջանցքին եւ այլ միջանցքի մասին խոսք դնել չի կարող հետեւաբար ելի պետք է կրկնվեմ հայաստանի համար կարմիր գիծ է էքստերիտորիալ որևէ ճանապարհի դրամադրումը իր օրենսդրությունից դուրս որևէ ճանապարհի դրամադրումը այդ ըստ $*$-ը արձանագրվեց երեքվա հրահարական մասով ելի գրկնեմ նաև Ալիև իր խոսքում նշեց որ որևէ տարածքային պահանջ չունի Հայաստանի նկատմամբ եւ նկատի ունի սուվերենից դուրս գտնվող ճանապարը եւ այս դրամաբանության մեջ մենք պետք է շարժվենք առաջ ելի գրկնեմ մտարկելով մոտեցումները եւ հնարավոր հստակ տերմիներով իմիանց այդ խոսելով որ հանկարծ ելի այսպիսի հարձակումներ նաև մեր ներսում չառաջանան իսկ թե ինչ վերաբերում է թե ինչ կլինի հետո հիմա դրա մասին pek չէ խոսել նախորդ ներ բանակցային գործընթացի մանրամասների մասին, ցանկացած հարաբարական խոսք այս բանին հնչած, հետագայում կարող է խոսեմ դոտել բանակցային գործընթացին, որովհետև մենք գործունենք շատ նուրբ, ուրեմն դետալների հետ շուռակալություն։